Ռեգիոն 5 Plus հաղորդաշարի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցը համընկավ հերթական փուլի հետ, երբ Հայաստանն ու Թուրքիան կրկին փորձում են կարգավորել հարաբերությունները, իսկ հայ հանրությունը քննարկում է հնարավոր նախապայմանների հարցը։ Ի տարբերություն նախորդ շրջափուլերի, Հայաստանն այսօր բոլորովին այլ իրողությունների ու մարտահրավերների առաջ է կանգնած։ Այդ պատերազմական ծանր հետևանքներ Արցախի հարցում խիստ անորոշ իրավիճակ։ Իսկ Արցախյան հիմնահարցը եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ընդունումը մշտապես Թուրքիայի համար եղել է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու նախապայման։ Հայաստանի իշխանությունները թուրքական կողմի հետ հանդիպումներից հետո պնդում են, որ չկան նախապայմաններ, որ Հայաստանը, ինչպես նախորդ տարիներին, այսօր էլ շահագրգիռ է հարևանի հետ հարաբերությունները կարգավորել, բայց առանց նախապայմանների։ Հասարակական քաղաքական շրջանակները պնդում են, Հայաստանը պարտվելով 44-օրյա պատերազմում եւ համաձայնվելով զիջումների գնալ, արդեն իսկ կատարել է թուրքական նախապայմանները։ Առաջիկայում տեղի կունենա Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանագնացների երրորդ հանդիպումը դարձյալ Վիեննայում։ Նրանց առաջին հանդիպումը 2022 թվականի հունվարին էր Մոսկվայում, երկրորդ հանդիպումը մոտ 1 ամիս անց Վիեննայում։ Ինչի մասին են բանակցում Ռուբինյանն ու Քլեչը։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը մի կետ է բացահայտել։ Հայաստանը Թուրքիային առաջարկել է առաջին փուլով բացել ցամաքային սահմանը դիվանագիտական անձնագրեր կրող անձանց համար, բայց թուրքական կողմը հապաղում է։ Արդյոք այդ հանդիպումների ժամանակ գոնե հպանցիկ խոսվում է հայոց ցեղասպանության մասին, հայտնի չէ։ Իսկ հայ հանրությանը շարունակում է հուզել մի հարց. երբևէ Թուրքիան կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Առաջարկում ենք դիտել ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Region 5 Plus-ի համար։ Հայ-թուրքական բանակցությունների ժամանակ պետք չէ վախենալ կամ ամաչել ցեղասպանության մասին խոսելուց։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանի խոսքով այս թեման պետք է լինի երկխոսության կարևոր բաղադրիչը։ Մեզ համար ռազմավարական կարևորությունն է Թուրքիայի, չասեմ նույնիսկ ճանաչել բառը, անդրադարձը եւ ընդունելը։ Պաշտոնական Երևանը հայտարարում է, որ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը լինելու է առանց նախապայմանների։ Մինչդեռ Հայկ Դեմոյանը արդեն լսել է մեկ նախապայմանի մասին։ Ըստ իմ ունեցած հավաստի տեղեկությունների, Թուրքական կողմից նաև անդրադարձ եղել հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի գոյությանը։ Առնվազն 3 անգամ ես դիմել եմ արտգործնախարարությանը, արտգործնախարարին, խոսնակին, պետք է հերքում լիներ, որը չկա այս պահին։ Այդ թուրքական սահմանի բացման հարցում էլ պետք չէ խապկանքների տրվել։ Դեմոյանի խոսքով պետք է հասկանալ թուրքական բախերը։ Երևանից մենք կարող ենք իգդիր հասնենք 20 րոպեում, 30 րոպեում վերգտնել սկզբնական ինքնությունը, այսինքն հայկական ցագումնաբանությունը, հունական ցագումնաբանությունը իրեն թուրք համարողի, դա լրջագույն մարտահրավեր է։ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանագնացների երրորդ հանդիպումը կկայանա Վիեննայում։ Թե ինչի մասին են այսօր բանակցում Հայաստանը եւ Թուրքիան, ՕԻԴԱ բյուրոյի հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավարը դժվարանում է ասել, սակայն իր համոզմամբ Թուրքիան այսօր երկու անելիք ունի. 1. Հաստատի դիվանագիտական հարաբերություններ, 2. շրջապագումը, որ միակողմանիորեն անօրեն ձևով ինքը Հայաստանին ենթարկել է 93 թվականից, տահանի։ Դրանից հետո կարելի է խոսել։ Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը հաջորդած այս 1 տարվա ընթացքում հայդատի հանձնախմբերի կանոնագրությունն ու մոտեցումները չեն փոխվել։ Հանձնախումբը շարունակում է զբաղվել նաև պահանջատերության հարցով։ Այնպես չէ, որ միջազգային իրավական համագարկը այնքան անթերի է, որ ամեն ինչ կարելի է լուծել։ Այդ ուղղությամբ աշխատանք կդարվի, բայց այդտեղ պետությունը չկա արդեն։ Միացյալ Նահանգների մեծ քաղաքականության մեջ ցանկացած միջոց ընդունելի եւ կիրառելի է։ Հայկ Դեմոյանի խոսքով ԱՄՆ Սենատի եւ Նախագահի մակարդակով ցեղասպանության ճանաչումը մահակ է ՆԱՏՕ-ին պարտականությունները չկատարող Թուրքիայի դեմ։ Նրա խոսքով Ջո Բայդենի ուղերձը պետք է դիտել նաեւ համաշխարային այլ զարգացումների համատեքստում։ Միգուցե դա արեմուտքի ուղերձն էր, որպեսզի Հայաստանը ել ավելի արեմտապետ դարձնի։ Միգուցե սա փոքրինչ փապկացնելու կամ նախապատրաստելու այն ծանր հետևանքներին, որ մենք ունեցանք 44-օրյա պատերազմի։ Միացյալ Նահանգների կողմից ճանաչումը հնարավորություններ է ստեղծել տարբեր մակարդակներում։ Կա Վանաձևի նախագիծ, որը խոսում է մոտ 10 միլիոն դոլար հատկացնել Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանության մասին տարբեր մակարդակի, սկսած
բարձրակույն վարժարանից մինչև բուհեր դասավանդել ցեղասպանության մասին։ Ներկայումս հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացներ են ընթանում Իսրայելում եւ Մեծ Բրիտանիայում, բայց դեռ առաջընթաց չկա։ Ըստ Կիրո Մանոյանի, տարբեր պետությունների կողմից ցեղասպանության ճանաչումը Թուրքիային նույն քայլին մղելու համար է։ Գառնիկ Զաքարյան, Մուշեղ Սիմոնյան, Ռեգիոն 5+։ Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը ողջունեցին ռուսաստանյան աջակցությամբ մեկնարկած հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը։ Սա այս շաբաթ երկու երկրների ղեկավարների համատեղ հայտարարության կետերից մեկն է։ Հայտարարությունն ընդունվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցից հետո։ Հայ-թուրքական հարաբերությունների մասով այլ մանրամասներ չեն հրապարակվում։ Ու քանի որ հանրությանը լիարժեք պարզ չէ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման օրակարգը ցանկացած քայլ այս ուղությամբ մտահոգությունների առիթ է տալիս։ Ցեղասպանության խնդիրը բանակցությունների առարկա չպետք է դառնա։ Թուրքերը միշտ փորձել են դա իջեցնել պատմաբանների հանձնաժողովի մակարդակի, աստան իշխանությունը պետք է որևէ կերպ դա թույլ չտան։ Պետք է այդ հարաբերությունների կարգավորումը լինի առանց նախապայմանների։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացը շարունակելու է լինել մեր արտաքին քաղաքական առաջնահերթությունների շարքում։ Այս մասին նշվում է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրում, սակայն հայ-թուրքական հարաբերությունների հավանական կարգավորումը մտավախություններ է առաջացրել, որ այդ գործընթացը կարող է սառեցվել։ Ես չեմ կարծում, որ պատմական փաստը, որը տեղի է ունեցել եւ որի մասին կան բազմաթիվ վկայություններ եւ որը ընդունել եւ ճանաչել են բազմաթիվ ժողովուրդներ եւ պետություններ, կարող է որևէ կերպ սառեցվի։ Իսկ ինչ ասել է հարաբերությունների կարգավորում։ Իշխանությունները գնում են միակողմանի զիջումների։ Թուրքիայի կողմից ներկայացված բոլոր պահանջները փաստացի կատարվել են, մասնարարապես տեսեք, խոսում ենք ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման մասին։ Փաշինյանը ինչ ասաց, որ դա հիմնականում Հայդատի գրասենյակների եւ Սփյուռքի առաքելությունը պետք է լինի, դատապարտում, պահանջների ներկայացում եւ այլն, իսկ ճանաչման վերաբերյալ հղում է կատարում կառավարության ծրագրի վրա։ Կառավարության ծրագրում նշված է, ցեղասպանության միջազգային ճանաչումը ծառայեցվելու է ոչ թե տարածաշրջանային լարվածության աճին, այլ ընդհակառակը՝ տարածաշրջանի լիցքաթափման նպատակին։ Գրված այնպես, որ եթե ճանաչման գործընթացը տարածաշրջանում լարվածություն է ստեղծում, ուրեմն մենք դա կարող ենք մի կողմ դնել։ Ակնհայտ է, չէ՞, ում համար է տարածաշրջանում լարվածություն ստեղծելու։ Թուրքիայի, որովհետև այդ Թուրքիայի պետությունը ոչինչի առաջկանք չի առնում, ուղղակի ժխտողականությունը եւ պատմության կեղծարարությունը շարունակելու է։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել են բազմաթիվ պետություններ եւ միջազգային կազմակերպություններ։ Պաշտոնապես առաջինն ընդունել է Ուրուգվայի 1965 թվականին։ Իսկ 2021 թվականի ապրիլի 24-ին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը պաշտոնապես առաջին անգամ օգտագործեց հայոց ցեղասպանություն եզրույթը։ Իսկ ինչպես պետք է ձևակերպվի հայոց ցեղասպանության հետևանքների վերացման եւ փոխհատուցման պահանջը։ Պետք է դիտարկել միջազգային իրավական գործիքակազմի շրջանակներում նախադեպերի տեսանկյունից եւ թե ինչ գործընթաց հնարավոր է այս ուղությամբ կազմակերպել։ Գիտեք, մենք հեծանիվ հորինելու խնդիր չունենք, միջազգային իրավունքը, միջազգային դատարանները տալիս են ինչպես բարոյական վնասի, այնպես էլ նյութական վնասի հատուցման բազմաթիվ եղանակներ։ Իդեպ Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածել, ըստ որի Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը պետք է իրականացվի փուլային տարբերակով եւ պետք է բացառել որևէ համաձայնություն, որը հարցականի տակ կդնի հայ ժողովրդի հայրենազրկման եւ ցեղասպանության իրողությունը, ինչպես նաեւ հայության հոգեւոր մշակութային ժառանգության կրողը լինելու իրավունքը։ Դավիթ Լևոնյան, Մուշեղ Սիմոնյան, Ռեգիոն 5+։ Հայոց մեծ եղեռնի հետևանքները համազգային այս մեծ արհավիրքի ամբողջ ծանրությունն իր վրա կրեց Ալեքսանդրապոլի գավառը, որը սահմանամերձ էր Թուրքիային ու այստեղ ապաստանեցին թուրքական ջարդերից ու տեղահանություններից փրկված տասնյակ հազարավոր գաղթականներ։ Ալեքսանդրապոլը դարձավ աշխարի մեծագույն որբանոցը։ Պատմագիտական ուսումնասիրությունները փաստում են, որ 1914-ից մինչև 1931 թվականը Ալեքսանդրապոլի գավառում խնամվել է ավելի քան 25,000 արևմտահայ որբ։ Գավառն ունեցել է 8 որբանոց։
Հաստատքային վկայություններ կան այն մասին, որ երեխաների մի մասն ապրել է բաց երկնքի տակ։ Առաջարկում ենք դիտել Կալայի պատրաստած տեսանյութը։ Սա բացառիկ երևույթ է երևի նաև համաշխարհային պատմության մեջ, երբ միաժամանակ այսքան որբեր տեղավորվում են մեկ քաղաքում։ Կարինե Ալեքսանյանը հանրության առաջին անգամ ներկայացրել է արխիվային փաստաթղթեր ցեղասպանության հետևանքով տեղահանված գաղթականների և Ալեքսանդրապոլում հազարավոր որբերի խնամքի մասին։ Իր աշխատության մեջ պատմում է, որ Ալեքպոլի իշխանություններն ու եկեղեցին 4 տարի շարունակ սեփական ուժերով են խնամել կարիքավորներին։ Ալեքսանդրապոլի սոլիդ կանայք, այսպես ասած, այդ հնարավորությունը ունեցող կանայք բացում էին որպանոցներ։ Պատմաբանի խոսքով այն ժամանակ ալեքպոլցիները վստահ էին, որ արեստ սովորելուց հետո, երբ պատերազմն ավարտվեր, որբերը վերադառնալու են Արևմտյան Հայաստան։ Երբ քնալով գաղթականների հոսքն ավելացավ, գավառի տնտեսական վիճակը վատացավ, Հայաստանն էլ որբերի խնամքի գործը հանձնեց Միացյալ Նահանգների կառավարությանը։ Կամ գաղթականներին նրանք պետք է աջակցեին, կամ որբերին։ Ի վերջո համաձայնության եկան որբերի շուրջ։ Ամերիկացիները Հայաստանում սփռված բոլոր որբերին մեկ հարկի տակ հավաքեցին Ալեքսանդրապոլում։ Նրանք թիթեղների վրա փորագրված համարներ ստացան, որոնք պետք է կրեին իրենց վրա։ Ամեր կոմի որբանոց այն ցանցը կոչվեց որբաքաղաք։ Քանի որ երեխաները չգիտեին որ թվին էին ծնվել, ասենք երբ են, որ ամսին են ծնվել, հաշվել են ատամները իրենց, ծտկած ատամներով, հիմնական կամ կատնադամներով երեխաներին հանձնախումբը որոշել է և տրվել է ծննդյան վկայականի հիմք հանդիսանալով հիմնական և կատնադամների քանակը։ Որբանոցներում խիստ կարգապահություն էր սահմանված, խախտողներին պատժում էին։ Երբ որ գաղթականները, ասենք, հերթը խախտում էին, դե սոված մարդկանց հերթը, պատկերացեք ինչ է, այնտեղ երբեմն դաժանորեն ծեծում էին։ Կարող է փակցնեն էին քո վրա, ասենք, դու գողես մի հատ այսպիսի տախտակ և դու արևիտակ պետք է կանգնեիր, որ ինչ-որ մի բան, ասենք, խոհանոցից վերցրել ես։ Ամերիկայի կառավարության գործունեության շնորհիվ հազարավոր կյանքեր փրկվեցին, ու նաև ի նշան երախտագիտության էր, որ հարյուրավոր որբեր շարքեր կազմելով 1916 թվականին «Շնորհակալ ենք քեզ, Ամերիկա» գրությունը գրեցին։ Գյումրեցի մանուկներն այդ ակցիան կրկնեցին նաև 2019 թվականին։ Գյումրիում գտնվել է այն շենքը, որի բակում ավելի քան 1 հեկտար առաջ հավաքվել էին երեխաները։ Հավանաբար երեխաներին այս փաստարարության մեջ են շարել և լուսանկարել են համեմատաբար բարձր գտնվող այն հատվածից։ Նախկին որբանոցի շենքում հիմա ռուսական ռազմաբազայի սպաներն են ապրում։ Արխիվներում պահված այլ լուսանկարների շինությունները ևս կանգուն են, օրինակ Կազաչի պոստի եկեղեցին, որի բակում որբերը լուսանկարվել են։ Ինգա Ավակյանը պատմում է, որ անթերի տեսք ունեցող երեխաներին այդ տարիներին Ամերիկային տեղափոխում։ Վերապրածների սերունդներից մեկը պատմում է, որ տատիկին և տատիկի քրոջը շարել են մանկատան բակում, որբանոցի բակում ընտրություն են կատարել, ասում է տատիկիս դեմքին պզուկներ կար, դրա համար իրան չընտրեցին, իսկ քույրիկին տարել են Ամերիկա և այդպես կապը խզվել է երկու քույրերի միջև։ 1931 թվականին ամերիկացիները դադարեցրեցին իրենց գործունեությունը Ալեքպոլում։ Հիմնական պատճառն այն էր, որ նրանք ցանկանում էին որբերին կրթել ամերիկյան առաջադեմ, իսկ խորհրդային Հայաստանը բոլշևիզմի գաղափարներով։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Ալեքպոլի որբանոցներում մեծացած երեխաները դարձան խորհրդային Հայաստանի զարգացման հիմքը, բայց կորստյան ցավի զգացումը ուղեկցեց նրանց ամբողջ կյանքում։ Իսկ տարիներ անց այս որբերը նաև արևմտահայ գաղթականները, ովքեր մի կերպ փրկվել էին եղեռնից, ստալինյան բռնապետության տարիներին քաղաքական բռնությունների ու հետապնդումների ենթարկվեցին, որովհետև ըստ պատմաբանների ստալինիզմը նրանց մեջ վտանգ էր տեսնում։ Օրեն Կասպարյանը Հայոց ցեղասպանությունն ապրած սերնդի այն շառավիղն է, որ նիշպարտն է համարում սերուններին փոխանցել մեր նախնիների գաղթի պատմությունը։ Քանի որ իր ընտանիքի, իր ազգի, իր արմատների պատմությունը չիմացող սերունդը հետս հետ է կդառնա մերժելի և անարմատ։ Մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Ռեգիոն 5+ համար։ Գրող հրապարակախոս Խորեն Գասպարյանը մեծացել է տատի օրորոցայինների հնչյունների տակ։
Հպարտությամբ է նշում, որ գրականության արվեստի հանդեպ սերն էլ առաջացել է տատից լսած պատկերավոր պատմություններից։ Այն տատի, ումից լսել է նաև 1915 թվականին խնուսից գաղթած իր նախնիների պատմությունը։ Երինաստ տատի իրական տարիքը հայտնի չէ, անձնագրում ծննդյան թվականի փոխարեն գրվել է գաղթի տարեթիվը, թեև այդ ժամանակ նա 2 կամ 3 տարեկան է եղել։ Սայլերը բարձած որ եկել են ճանապարհին, ոնց է եղել, թե այդպիսի բաներ շատ են լինում, ընկել է սայլից ու մայրը կորցրել է նրան։ Հետևից եկողները հարևաններ են եղել, ճանաչել են տատիս, այդ ճանապարհին բերել են, դրել են իրենց սայլին, բերել, տեսել են մայրը արտասվելով ման է գալիս իր տեսերը։ Գաղթի ժամանակ արածանին անցնելիս ընտանիքը կորցրել է հորը։ Մեծ դժվարություններով հասնելով Հայաստան, շատ մայրերի նման սկզբում աղջկան սովից փրկելու համար տարել է որբանոց, որոշ ժամանակ անց հետ է վերցրել։ Ցեղասպանությունից հրաշքով փրկված Երինազը հետագայում ամուսնանում է Մուշից գաղթած Խորեն Գասպարյանի հետ, 4 երեխա են ունենում, բայց երկրորդ աշխարհամարտն էլ տանում է ամուսնուն։ Երինաս մայրիկը մենակ է մեծացնում երեխաներին, ամուսնացնում և 14 թոռներից առաջնեկին, որը և ամենասիրելին էր, անվանակոչում ամուսնու անունով։ Երինաս տատին, սակայն, կյանքը չէր չարացրել, նրա պատգամը պահանջատիրությունն էր, որը փոխանցել է իր սերունդներին։ Այդ ամեն ինչը տեսած ժողովուրդը եթե հիշում է, դա նշանակում է, որ նա պահանջատեր է, այո, պահանջատեր է իր կորցրած իրավունքների, իր կորցրած հողի, իր կորցրած տան, պահանջատեր է իր ցեղասպանության ենթարկված նախնիների համար, պահանջատեր է իր կորած մշակույթի համար, մեր նախնիները դա են մեզ փոխանցել, իմ տատը դա է ինձ փոխանցել։ Այսօր ցեղասպանություն տեսած սերունդները պայքարում են հզոր Հայաստան կերտելու համար։ Մեր ամեն ինչը պետք է մեզ համար զենք լինի, մեր լեզուն, մեր մշակույթը, մեր կամքը, այո, բանակում զենքը, ժամանակակից զենք զինամթերքը։ Տատից ստացած պատգամների հետ սրբորեն պահվում է նաև ընտանեկան խորհրդանիշ դարձած Երինաս տատի մատանին, որը եղեռնի հարյուրամյակին որպես ժառանգություն փոխանցվեց ավագ թոռին։ Եվ ծաղիկ է, եւ խորհրդանշական խաչ է ծաղիկը, ու 4 թերթիկ ունեցող խաչի նման ծաղիկ է, որ նման է նաև անմորուքի։ Խորեն Գասպարյանը երազում է, որ մի օր կտեսնի իր նախնյանց երկիրը, այժմ կարոտն առնում է արևմտյան Հայաստանից նվեր ստացած մասունքներով, որոնք խնամքով պահում է տատիկի իրերի հետ։ Արարատի գագաթից քարը բերեցին, հայրս դեռ կար այդ ժամանակ, տատս արդեն վաղուց չկար, տվեցի հորս, վերցրեց այդ քարը եւ քսեց աչքերին։ Ասում եմ, ինչու ես հայրիկ աչքերիդ քսում այդ քարը, կարոտս այդպես կառնեմ, ասում եմ, մերս էլ այդպես կներ։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+։ Կորիսի մամուլի ակումբի մեր գործընկերներն անդրադարձել են դպրոցներում հայոց ցեղասպանության պատմության դասավանդմանը, ինչպես են ուսուցիչները դասապրոցեսների ընթացքում պատմական իրողությունները ներկայացնում աշակերտներին։ Այս տարի լրանում է 1915 թվականին տեղի ունեցած հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցը, որի ընթացքում նահատակվել է 1.5 միլիոն հայ։ Հարժեսի միջնակարգ դպրոցի տնօրեն, պատմության ուսուցիչ Նորայր Եսայանի կարծիքով, հայկական իրականությունում հայոց ցեղասպանության թեմայի ուսուցումը, հիշողության պահպանումը և տարածման առաքելությունը հանրակրթական հաստատություններում պետք է պարտադիր առարկա դարձնել։ Դասապրոցեսի ընթացքում ուսուցիչը պետք է այնպես կազմակերպի դասը, որ զուգահեռ տանի ժամանակաշրջանը ավելի լավ պատկերացնելու համար, այդ զուգահեռները խիստ կարևոր են։ Արդյոք դպրոցականները բավարար չափով տեղեկացված են հայոց եղեռնի նախապատմությանը, թե միայն իրազեկված են օրվա խորհրդի մասին։ Ամեն տարի ապրիլի 24-ին գնում ենք և ծաղիկ ենք խոնարում եղեռնում զոհված մարդկանց համար։ Բանդրեկից մի գաղափարներում էին և ուզում էին, որ տարածաշրջանում լինեին միայն մահմեդական ժողովուրդներ, իսկ հայերը, քանի որ քրիստոնյաներ էին, խանգարում էին իրենց նպատակին, դրա համար որոշեցին հայերին
ոչնչացնել։ Անշուշտ, ուսուցիչները դասաprocessների ընթացքում ձգտում են հայոց ցեղասպանության պատմությունը հնարավոր բոլոր դիտանկյուններից ներկայացնել աշակերտներին, եւ դրանք հիմնականում պայմանավորված են ապրիլի 24-ի հետ, բայց անհրաժեշտություն կա, որպեսզի եղեռնի թեման ուսուցողական ծրագրի մի հատված դառնա։ Հաճախ միջոցառումներ են հասկացնում, նաեւ տեսաֆիլմերի միջոցով, այնպես ֆիլմը ցույց են տալիս, որտեղ ամեն ինչ ասում են։ Շատ հաճախ դպրոցականների տեղեկատվածությունը ցեղասպանության մասին համանափակվում է գեղարվեստական գրականությամբ։ Բեան Նարնոտ մարդակեր են անվան, հազար տարում հազիվ դարձավ մարդասպան, ձեռքերն Նարնոտ գալիս են նադեր կամ կար ու հեռու է մարդը մինչև իր ճամփան։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+։Ցեղասպանության վտանգը միշտ կախված է եղել հայի գլխի եւ նրա միայն պայքարող ու չհանձնվող տեսակն է, որ զերծ է մնացել ոտքի կոխան դառնալու հեռանակարից։ Խնձորեսկը եղել է Արևելյան Հայաստանի ամենամեծ գյուղը, այն հայ զորական մտքի, բասկի եւ համախմբվածության խորհրդանիշերից է եղել։ Ակտիվ մասնակցություն է ունեցել Դավիթ Բեկի ազատագրական շարժմանը եւ հաղթական մարտեր է մղել ճշնամիների դեմ։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին Խնձորեսկից ռազմաճակատ է զորակոչվել 1300 մարդ, որոնցից 80-ն արժանացել են սպայական կոչումների, գյուղը տվել է 2 հերոս և 2 գեներալ։ Արցախյան ազատամարտին ևս խնձորեսցիներն իրենց անմնացորդ մասնակցությունն են բերել ինչպես պատմական հողերի ազատագրման, այնպես էլ անկախ պետականության բանակաշինության նվիրական գործին։ Օսմանլուն ուժեղը շատ է ուժեղ։ Եթե նրանք գրավեն Սյունիքն ու Արցախը, տապանակար կդնեն հայոց աշխարի վրա։ Հայտնի ֆիլմից այս տագնապալի ահազանգը մշտապես թևածել է Սյունյաց աշխարում, դառնալով գիտակցված անznազողության եւ այս հողին աչք դրած ասպատակների դեմ ընդվզման կոչ պատգամ։ Այս բերդակաղակների բնակիչները տարերի վեր դիմագրավել են իրենց շեն տներ սողոսկելու փորձ անող ճշնամիներին։ Խնձորեսկի իր բնական քարե բուրգերով այսօր մարդկային միտքն ու երևակայությունը տեղափոխում է այն հեռավոր ժամանակաշրջանը, երբ այս վայրերում տնորինում էին արիասիրտ հայլեռնականները։ Շնամիների հարձակվելուց պարաներով բարձրացել են բարձր քարանձավներ, կրակել կանանց երեխաներին պահել, հենց ինքնապաշտպանության համար, դրա համար այն ժամանակ խնձորես բերդ հակոշվել հենց։ Երբեք ոչ մի շնամիների կողմից չի գրավել, միշտ անար է կայվել, գյուղը իր սեփական բանակն ավելացել։ Բերդը եղել է հայ ազատագրական պայքարի երևելիներից մեկի Դավիթ Բեկի հետևորդ Մխիթար Սպարապետի զորակայանը, անձավային բնակարանները եղել են նաև ինքնատիպ պատսպարաններ։ Քարանձավներ կա, որ ժայռից բարձր են, հիմնականը թշնամիները արձակվելու համար պարաններով բարձրացել են վերև, պարանը քաշել վերև, որ չկարողանա մոտիկ գան։ Մեկ տասնամյակ առաջ գործարկվել է հին Խնձորեսկի երկու ծորափներն իրար կապող 160 մետր երկարությամբ ճոճվող կամուրջը, այն իր տեսակի մեջ եզակի է և ծառայում է որպես կախուղի դեպի քարանձավային քաղաք։ Խնձորեսկի գաղտնիկները թաքնված են այդ անձավների խորքերում, որոնցից յուրաքանչյուրն իրենից մի պատմություն է ներկայացնում։ Սա եղել է բերդաքաղաքի ամենամեծ ժայռափոր կեցավայրը, որը որպես ցիանոց է ծառայել Դավիթ Բեկի Այրուզիի համար։ Դավիթ Բեկի եւ Մխիթար Սպարապետի հաղթանակները 18-րդ դարասկզբին մեծ ոգևորություն են առաջացրել Սյունիքում։ Հայկական զինված ուժերը ստեղծել են մի շարք ամրություններ եւ հերոսական մարտեր մղել պարսկական ու թուրքական զորքերի, նաեւ ավարարու ցեղախմբերի դեմ։ Հարկավոր է Օսմաններին որոշ բան զիջել։ Զիջել։ Էդ ինչ ես զիջելու բղին զարդին։ Ինչ։ Հողդ սարերը թե մեր ազատությունը։ Դարեր շարունակ այդ հողը սարերն ու ազատությունը պինդ պահած ու շահած Սյունյաց հաջորդիների ոգին ու կամքը չի կոտրվել, և նրանք բոլոր ժամանակներում պատրաստ են եղել զինվորագրվել հայրենիքի պաշտպանության սուրբ գործին, այդ թվում վերջին 44 օրյա պատերազմի ժամանակ։ Շատ դինաց են, անձամբ ես եմ մասնակցել վերջին 44 օրյա պատերազմին, ես երկու տղաներս։ Պատմական տարբեր ժամանակահատվածներում այստեղ կառուցվել է 4 եկեղեցի, ամենահինը ժայռափորը, Սուրբ Թաթևոսը, Սուրբ Ռիփսիմեն և Անապատի եկեղեցին, վերջինիս Բակի տապանատանն է գտնվում Մխիթար Սպարապետի գերեզմանը։ Այս վայրը մինչ օրս պահպանել է իր խորհրդավորությունն ու վեհությունը, նաև հայ ազատագրական պայքարի ոգին։ Սպարապետի շիրմի առջև հավաստում ենք անմնացորդ նվիրվել հայոց սպարապետների պատվիրաններին, անառիկ պահել հայրենիքի սահմանները։ Աստ հանգչի մեծն զորավար Մխիթար Սպարապետ,
հզոր ոգով, հանդուգն և հայրենասեր հայի տեսակ, որը հայ ժողովրդի հավերժական պայքարի խորհրդանիշներից մեկն է։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոն 5+. Այսօր վտանգված են ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի սահմաններն ու ապագան, ասում է Սև Հովաս, Ջոկատի հրամանատար Ռուստամ Կասպարյանի եղբայրը, Սերոբ Կասպարյանը։ Հիշեցնենք, որ Ռուստամ Կասպարյանը, ոչ թե Ռաֆայել Կասպարյանի հետ զոհվեց 44-օրյա պատերազմում հոկտեմբերի 16-ին, երբ թշնամին անօթաչու սարքով պայթեցրեց նրա ավտոմեքենան։ Պատերազմից հետո Սերոբին հեշտ չէր համակերպվել իրողության հետ, բայց վստահ էր, որ Հայաստանի և Արցախի իշխանությունները պարտության հետ հեշտությամբ չեն հաշտվի։ Առնվազն կայունություն ու անվտանգություն կապահովեն սահմանների պաշտպանության հարցը ամենակարևորը կհամարեն։ Զգոնությունը չեն թուլացնի և ավելի ուժեղ կգտնվեն։ Սակայն Սերոբ Կասպարյանի համբերությունը հասավ գագաթնակետին, իր անհամաձայնությունը արտահայտելու համար ստիպված եղավ միայնակ պայքար սկսել, իր անհամաձայնությունը ազատության հրապարակում հայտնել։ Սերոբ Կասպարյանը Սև Հովազ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության հավերժ նախագահ Ռուստամ Կասպարյանի եղբայրն է։ Ռուստամի կամ ինչպես բոլորն էին նրան անվանում, հրամանատարի Շիրիմին երթվում է։ Քո առաջ, Աստծո առաջ, քո կերտած դրոշի առաջ երթվում եմ քո նպատակներին։ Ինչպես դու էիր ասում, նամուս թասիբի մեր հայրենիքի, մեր ազգի համար պայքարելու եմ մինչև վերջ։ Սև Հովազ ջոկատը հարկի ճանապարհ անցել։ Մի սանտիմետր չի նահանջել, որից է մի ֆրոնտից չի փախել։ Ռուստամ Կասպարյանը որդու Ռաֆայել Կասպարյանի հետ զոհվեց 44-օրյա պատերազմի թեժ մարտերում։ Պատերազմից հետո Սերոբ Կասպարյանը տարբեր հարթակներում արտահայտեց իր դիրքորոշումը կապված սահմանների պաշտպանության, Արցախի և Հայաստանի անվտանգության ապահովման մասին։ Այդ ընթացքում Սև Հովազի կամավորները շարունակում էին իրենց ծառայությունը տարբեր դիրքերում։ Սերոբի խոսքով ժամանակը իրավիճակը կայունություն և խաղաղություն չբերեց, ուստի իր դիրքորոշումը պայքարի հարցում փոխվեց։ Ռուստամին խոստանում է իրենից կախված ամեն ինչ անել հաղթանակը վերադարձնելու համար, ծառայելու հայրենիքին և բարձր պահելու Սև Հովազ հաղթական ջոկատի անունը։ 90 թվականից մինչև այսօր Սև Հովազը ճիշտ ասեռնդափոխություն եղել է, բայց Սև Հովազ անունը, Սև Հովազ դրոշը միշտ ծածանվել է Հայաստանի Հանրապետության թե Արցախի տարածքի բոլոր սահմաններում։ Սերոբ Կասպարյանը կուսակցական չէ, քաղաքականությամբ չի զբաղվում և ինչպես ինքն է ասում, իր կուսակցությունը հայրենիքն է, նպատակը հաղթանակ և խաղաղություն։ Կոչ կանեմ աղոտկի, այն Աստծուն, որը ստեղծել է մեզ ու Աստված հաստատ մեզ կտանի հաղթության։ Հրամանատարի եղբայրը չի ընդունում Հայաստանի իշխանությունների դիրքորոշումն ու մտահոգված է վարչապետի վերջին հայտարարություններից, ուստի իր անհամաձայնությունը որոշել է արտահայտել այլ կերպ։ Ջանֆիդայի գերեզմանատնից նա Սև Հովազի դրոշով ուղևորվեց մայրաքաղաք, ազատության հրապարակ։ Ես իմ քայլով ուզում եմ ապացուցեմ, որ իմ տեսակը մեռած չի, իմ տեսակը կռվող է, իմ տեսակը պայքարող է, ճիշտ ասած ամենաշատ ես իմ խաղաղություն ուզում, որտեղ խաղաղության գինը ես գիտեմ ավելի շատ, բայց եթե հասել այն տեղը, որ մենք կամ պետք է թրքանանք, կամ պետք է ունենանք իրոք հզոր հայրենիք, իմ տեսակը շատ կա և ես գնում եմ ազատության հրապարակ, այդ հրապարակի արժեքը արժևորելու, ազատություն, մենակով, կոչ չեմ անում, ոչ մեկի չեմ ասում, եկեք, գնում եմ, ու ես համոզված եմ, որ իմ տեսակը կա, իմ տեսակը կհավաքվի, ես կլինեմ 18 թվականի կաթողիկոսի նման զանգխփող։ Սերոբ Կասպարյանը պատերազմից հետո եռաբլուր չի այցելել, ասում է դա այն պատճառով չէ, որ եղբայրն ու եղբորորդին հողարկավորված չեն եռաբլուրում, այլ բացատրություն ունի։ Եռաբլուրում կան շատ եղբայրներ, ովքեր կյանք տրեցին հայրենիքի համար, ես կայցել եմ ու հավատում եմ, որ կգա այդ օրը և կասեմ տղեկ, աչքներդ լույս են լինի, ձեզ շնորհավորում եմ, մենք նորից ազատամարտիկ ենք և ազատագրեցինք մեր հայրենիքը։ Այս ձևաչափով Սերոբի պայքարը շարունակական է լինելու։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+. Ռեգիոն 5+ շրջանակներում այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։